հարիվեց։ Հենենեսի, Քսյուշ, կարող ա մուտի տեսանում։ Ինչի՞ չի կարա։ Այսօր ո՞նց էր մտե իմ հետ։ Այսօր իրիկուն լայվ անելու։ Արա լավ էլ խս մուտի տանում։ Քսյուշ։ Կյանքում դժոխք լիներ, բայց ծերություն չլիներ։ Աղջի, մարդդ փախչի, ինչ փախել ա։ Ինչ ես մուտի տանում։ Այսօր առավոտ ո՞նց էր մտե հետս լայվ։ Ասաց իրիկունը ծծցնելու եմ սրանց։ Արդեն թողել եմ։ TikTok, Հոկտեմբերյանի մորը քաշես մի հատ արա։ Թե դու Արտաշատի մորեին ես սովոր, բերանդ քու ունեմ TikTok։ Սիրեք, սիրվեք դե կամաչի, սերը կյանք է հանցան։ Քսյուշ։ Սիրեք, սիրվեք դե կամաչի, Իմ համար է։ Արա իմ համարը KGB-ի համարներ ա, ուզում ես կների կոչվես։ Իմ համարները սա KGB-ից տված համարներ են։ Քեզի զորով ուզում ես տանես գյուլի դուռը։ Վերջի բառերը կարդալ չի լինում։ Ժաշտան վրեքներդ ամբողջ Լիոն ծծծսնում էր Արցախ Արմենիա։ Քունն եմ ձեր մաման։ Հազիվ էլ գտնես այդ մորը քունազներին, պատերի տակ ընկած ես իմ ինչ կլրիս գլխների, թատրոն ես սարքի արա։ Այդ հայն է հասկանում թատրոնը, բոզի տղա թշնամի ազգը չի հասկանում։ Թշնամին գրում է ինձ ադնակլասնիկով, ասում է, լավ նայեք այդ բոզի տղուն չմեռնի, մեռավ սոված կսատկեք։ Դա պատիվ ա բերում քեզ կառավարություն, ազգային ժողով, որ Հայաստան պահողն է ինքը, հա։ 8 միլիոն փոխհատուցում, բարոյական եւ ֆինանսական, առանց դատարանի։ Չկա դրա այլ ընտրանքը, այդ րոպեից փակվում ա բերանս։ Էդ ես տես ուղիղ եթերով եմ ասում։ Այդ վայրկյանից փակվում ա բերանս։ 8 միլիոն, ոնց կուզես սնենց արա։ Էսքան տարի իմ ներվերը քայքայել ես, 5 տարի։ Էլ Ռուդոլֆ էջեր, էլ չգիտես նոնաներով, բաներով։ Աշխարհը նոնա ա ծծծսնում, դու հետը բաթել ես կպնում։ Է պարզից էլ պարզ ա, որ համագործակցում եք։ Պարզից էլ պարզ ա։ Էդ մենք քիչ ենք կպնում նոնաների հետ։ Գոնե իմացի ում հետ ինչ ես խաղում։ Շատ լավ, նոնան էն ակարկեն ա, որ ես իմ ինչ դեպուտատի բանի ասում ա, Հայաստանին մի օգնեք։ Հայաստանին այլևս օգնություն չուղարկեց։ Դե դու լեզու չգիտես, հայվան ես։ Պոլշերեն հետը խոսում ա, հասկանում ենք, չէ՞, պոլշացու լեզուն։ Ասում ա, Հայաստանին էլ այլևս բան չուղարկեց։ Դու իմ օնքական չես կարող առնես այդ քո դրած նկարով, նախ թեյ սկսենք։ Երկրորդն էլ, եթե ցենզուրայի մեջ տենց բաներ եք սարքում, հələ էլի ինչ որտեղ, բայց էլի պիտի հարցներ ինձ։ Պիտի գրեիր, հոպար թույլ կտաս։ Տանում եք թացը չորի հետ վիդեոներ եք սարքում, գցում եք ստենդը, արա։ Որը խրախուսելի է, խրախուսելի է, որը գյոթություն է, խառը խշտիկ անում եք։ Այ կնիկն ա գրում։ Այս ագա, ես իմ ինչ, այդ կլիր ծծող կնիկն ա գրում։ Հասկանում եք։ Ու մեկ էլ իրա այն կլիր ծծող ֆեյքերը, որոնց մի 5000 դրամ փող ա տվել։ Այ իրա կնիկը 30 էջով մինիմում։ Ես հո կակը չեմ ընկյարա։ Մեծ մարդ ենք, ասենք Մարիամ, մի 5 էջ էլ դու ֆեյք, բացի դրա տունը ծծսրա։ 8 միլիոն։ Ամեն օրը քո համար ա ծանդր նստում, ասում, շարունակի։ Ուլտիմատում ի տալի, ոռի ճիճուն։ Կլրիս կողքի մի փրչլուղը, մի մազը, հազար հատ քո նման այ ճիճու։ Բերանդ հալվոտել ա, քաղցրացել ա, փող ես տեսել։ Տես փողերը մենք արդեն անցել ենք, տեսել ենք, բրախել ենք, թազա ենք տեսել, թազա ենք բրախել, չի կարելի։ Արես ինչը համուն, համուն էս ինչ արկեց։ Չեմ ջոգում էս ինչը, այս համունը, բրատ։ Ա, նաուշնիկ չունեմ, վաղը կբերեն, աուդիո կանեմ, ստե Մարիամ, լատինատառ ա գրե, համուն չեմ կարում կարդամ։ Դուխդ չգցես։ Վայ, ես քո ցավը տանեմ, արա, սիրտս լցվավ, արա։ Մեռնեմ ջանիդ, դու քեզ պինդ պահի, ես քո կյանքին մեռնեմ։ Մի լացեցրա հոպարին, ես քո ցավը տանեմ։ Դու պինդ տղա ես, պինդ մնա։ Էդ սա խույնա ա, այդպես բաների մեջով ենք անցել։ Լավ եղի մեռնեմ սրտիդ, լավ եղի ցավդ տանեմ, կապով։ Նիկո ջան, տիկ ջան, մի հատ զանգի ինձ։ Տիկ են մի համարի զանգի։ Դες Պոլշա եզդի լավ աղբյուրներ։ Զանգի մի հատ են մի համարից։ Ամեն տեղ կան եզդի լավ աղբյուրները։ Նրան կդրտելու են։ Էդ Գարիկը խաբեր չի, որ եզդիել են կրպել։ Էդի Ռուդոլֆը Մարդ, ես իմ ազգը շատ եմ սիրում։ Հայ եւ եզդի ազգերի համար խելքս իմը չի։ Բարև ձեզ։ Ես որ տեսել եմ այդ վիդեոն, չի կարա այդ մարդը անպատիժ մնա։ Էս հատ մի հատ է կլսենք, մի րոպե թող զանգին ինձ։ Բա դուք այսքան վատ ասում եք, դիարքը ապացի, արա դրա ապացիլը ո՞րն ա։ Այդ որ մի ապուշը կլինի օփշից, օդից տես բան ասի։ Ցավը տանը։ Ա, չի, չէ։ Սա դրանք են ավտոս վառել է, էս ստեի վալակուշը։ TikTok-ում ով ա։ Որ TikTok-ում պարում է, ուզում եմ իմանամ իրա աղբերը իրականում զոհված է, թե չէ։ Իե։ Գարիկ։ Արքան գրեց քեզ։ Արմինկա գրի բերում է։ Արքան գրեց։ Հիմա ինչի Արմինկան է թուղթը չի տալի։ Ա բռնեն վրեն սարքեն, ես իմ ինչ նկարը մկերը, էդի օտեն շի ժողովուրդ, դա ասել է մանչ, ինք իրա զոհված աղբոր նկարը ցույց տա, ասի էս, հա։ Ուզում եմ իմանալ։ Էս սրբապիղծները գիտեք ինչ կանեն այդ նկարի հետ։ Խառնվեմ, եթե չէ, ես ինչ գործ ունեմ, գիտես, ես TikTok-ի ոչ մեկի հարցերին չեմ խառնվում։ Լավ ցավը տամ։ Լավ աղբերս, լավ ցավը տամ, լավ ընկեր ջան։ Հեսա էդ աղջկա մոտ ա։ Ո՞վ ա էդ աղջկա մոտ։ Կարմա է։ WhatsApp-ից ով ա գրում։ Հա, Վահան, բան ա էլի աղբեր։ Աղբերը սաղա։ Այդ կարմա, կարման ա այդ։ Դու ես քրվե։ Իր աղբերը զոհված ա ու դու քրվել ես, մի հատ այդ հարցից պատասխանի։ Այդ այդ կարման ա։ Հա, ես եմ։ Դու ես քրվե զոհված տղու։ Կարմա։ Կարմայան։ Այդ ա։ Իր աղբերը սաղա։ Ոնց սաղա։ Վահան, դու իմ երկրորդ համարը ունես։ Արա WhatsApp-ս տրակա, մի րոպե տղեկ ջան։ Վահան, ստե ես։ Աղբեր, իմ էֆիրում ոչ մեկին քֆուր չեք անում, ջնջե գրածները։ Սաղը։ Լավ, հեսա կճշտեն, լսեք ժողովուրդ, լսեք, մոդերներ ուր եք։ Հենց հիմա սաղի գրածները ջնջում եք, ես չեմ սիրում քֆուրով վիդեո, միդեո, ես չեմ սիրում առանց բան ճշտելու ինչ-որ մեկին վիրավորեմ։ Սաղի գրածները ջնջում եք, սաղի, ոչ մեկ նշած ոչ մեկին, քֆուր չանի։ Իր աղբերը սաղա, Ես քֆուր գրեցի, իմ վրով բան արեց, որ հեն այդ ագարկեն ընդ գրվում ա։ Այդ կլիպ ծծող։ Ես էլ եմ կռված տղա, ինձ էլ են նկարում քֆուր անում։ Բարև աղբերս, Ավո ջան, բարև ընկերս, աղբեր, սաղ չի։ 8 պատրոն մի մագազինի մեջ, 8-ն էլ նպատակին հասած։ Դե որ դե դատմատը մի ժամվա մեջ չի լինում։ Աշխարհի ադվոկատներ եմ լցել, տենանք ինչ անում։ Դե ջղայնացած եմ, Մուսիկ ջան։ Աշխարհի ադվոկատներն են վրեն լցված։ Լավ եմ ընտիր, ընտիր եմ, մեռնեմ ջանիդ։ Ես բառեր էր գրել։ Սիբերանները ժաշ կտամ, մի հատ ճանճ կողքովդ անցնի։ Ուրախանում եք, կլիրս դնեմ ծծեք։ Իդրամը, նվերները, Հա, դե, всё, փակինք թեման։ Դու այդ որ գրիր ջոգիմ, այդ մոմենտը ասա թող բան անի, անի, լատինատառ ա գրում։ Հա, գիտես որ բառի վրա եմ ջղայնացել։ Այն որ քեզի գրել ա էտի, Ա, ես էտի եմ արա, էտի, էտի լատինատառ չի կարեմ կարդա, չի ասում էլի արքան, բան, էտի, ջոգիր, երե գրկածը նայի, կարդա ուշադիր, ըստ էտի լատինատառ չի կարեմ, որպես հումորով եմ ընդունում, էտի չի կարեմ լատինատառ կարդա, ասում ա։ Ես էլ եմ գրել։ Այ ինչ կներես, այ ցավը տանեմ։ Պրոստը բաներ ինձ էդի չի կարում լատին, լավ ա գրել։ Ջան, արա ջան, մեռնեմ սրտին, ապրես ախպերս։ Բանը, ասում է, էդի լատինով դեռ չի կարում կարդա։ Տես խնդալով էլ ասում եմ, էլի, հումոր եմ ընդունել։ Բայց լավ ասում էդի։ Դե չեմ կարում, ամո ջան, լատինատառ կար։ Բա դաժե տես բան ար, էլի, որ լատինատառ չի կարում կարդա, այն էլ չի կարում հայերեն։ Հետքը անմիջև ավագի 25 տարին կլռնա։